Բռնցքամարտիկների համար Փարիզ 2024-ի ճանապարհը սկսվում է Հայաստանի առաջնությունից։ Շատերը փոխել են քաշային կարգերը եւ ուժերը փորձում են օլիմպիական քաշային կարգերում։ Հավաքականի գլխավոր մարտչի խոսքով մրցակցությունը արդեն թեժ է։ Որից որ գիտեք, կա արդեն երևում է, որ կա մի քիչ մակարդակ, կա մի քիչ որակ։ Վաղ ավելի լավ կլինի, մյուս օր ավելի լավ կլինի։ Կան, ասենք, մեր, ասենք, այսպես ասած, առաջամարները, լիդերները վատ վիճակում չեն, բայց իշքան, ասենք, ավելի լուրջ հակառակորդներ հետ հանդիպեն, նոր կերևը ոնց է, ինչոց է։ Առաջնության արդյունքների հիման վրա ձևավորվելու է Հայաստանի հավաքականը, որը փետրվարի 29-ից մարտի 12-ը Իտալիայում կմասնակցի Վարկանիշային մրցաշարի։ Նոր անուններ ազգային թիմի կազմում հավանաբար չեն լինի։ Դե գիտեք, նոր անուններ, որ համալրվեն այս կազմի մեջ ու մասնակցեն Վարկանիշային մրցումներ, այսօր որովևէ չեմ տեսնում։ Կան որոշ տղաներ, որ բարձրացել են երիտասարդներից, մի քանի օկու հետ զրուցել եմ, իրանք էլ են զգացել, որ մեծերը բռնցքամարտը այսօր որը մի քիչ այլ է։ Հերթական մրցումային օրվա գլխավոր անակնկալը 54 կիլոգրամ քաշային Ջանիկ Սահակյանի պարտությունն էր, նրան հաղթեց Ժիրայ Սարգսյանը։ Հաղթեցին նաև Ռուբեն Գարբոյանը, Դավիթ Եգորյանը, Արարատ Հարությունյանը, Արթուր Մկրտչյանը, Սերոժա Հարությունյանը, Հարություն Հակոբ Կոխյանը, Արման Միսկարյանը, Գուրգեն Մադոյանը, Դանիել Հարությունյանը, Համլետ Հարությունյանը։ Մրցակցիչ ներկայանալու պատճառով հաղթանակ շնորհվեց նաև Զավեն Գալստյանին, իսկ ամենահետաքրքիրը երիտասարդների Եվրոպայի առաջնության մրցանակակիր Յուրա Բաբլումյանի և բանակային Նարեկ Զախարյանի մենամարտը։ Առավել փորձառու Զախարյանը գրագետ մարտավարության շնորհիվ հաղթանակի նշանը թեքեց իր կողմը։ Մրցակիցը շատ փորձառու տղա էր, բայց տարիքով ավելի երիտասարդ, քան նախորդ մրցակիցը։ Թերություններ շատ կային, ինձ մի փորձը մյուս մարտում շտկեմ սաղ, որ ասնեմ իմ ուզածին էլի դառնամ ասնեմ չեմպիոն։ Միջազգային մրցումների և ուսումնամարզական հավաքների գրաֆիկով պայմանավորված առաջին անգամ մեծահասակների ու երիտասարդների հայաստանյան գլխավոր ստուգատեսներն անցկացվում են միաժամանակ։ Երիտասարդների առաջնությանը մասնակցում է 141 բրոնզկամարտիկ։ Նախորդ տարվա պատանիների հավաքականից մի շարք ուժեղագույն բրոնզկամարտիկներ անցում են կատարել երիտասարդների տարիքային խումբ ու թեժացրել մրցակցությունը։ Երիտասարդների համար մրցաշրջան 2024-ը նույնպես հագեցած է լինելու։ Շատ կարևոր տարի է մեզ համար, որովհետև եւ Եվրոպայի առաջնություն կա, եւ աշխարհի առաջնություն։ Երկուսն էլ պետք է անցնեն Խորվաթիայում, բայց մենք ավելի շուտ սկսում ենք ուսումնամարզական հավաքները, մենք անցնենք մեկ միջազգային մրցաշար մյուս ամիս փետրվարին, եւ երկու ուսումնամարզական հավաքներից հետո մասնակցենք Եվրոպայի առաջնությանը։ Առաջնության ավարտից հետո մեծահասակների հավաքականը երկշաբաթյա ուսումնամարզական հավաք կանցկացնի Ծաղկաձորում, դրան կհետևի Իրանի ընտրանու հետ համատեղ հավաքը արդեն օլիմպավանում։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։